միջակայքի գաղափարը, որ պետք է մենք մեխանիզմի հասցնենք, այսինքն տնտեսություն եւ առողջապահական համակարգ իրար հետ սինխրոնիզացված պետք է գործեն։ Եթե օրինակի չէլա դեպքերի տիպը հասել է ընդհանրենք 300-400, մենք տնտեսությունը ազատ ենք թողնում ու ձեռքը պահում ենք պուլսի վրա ու վերահսկում ենք այդ պրոցեսը։ Եթե դեպքերը հասել է ընդհանրենք 2000 կամ 2500, ավտոմատ կերպով տնտեսությունը մցնում ենք փակ փուլ։ Այս դեպքերում որևէ բանավեճ տնտեսագետի եւ չգիտեմ վիրուսոլոգի կամ առողջապահության ոլորտի մասնագետի հետ չի առաջանա եւ մեկ գործոն է առողջապահական համակարգը պետք է կարողանա դա սպասարկել, այսինքն պետք է հարցնեն որն է քո սպասարկման միջակայքը, 5000 հիվանդ սպասարկում ես 5-ից 10, լավ, ունենք այսքան նոր դեպքեր եւ ունենք այսքան մահվան դեպք, այ այս պարագայում մենք տնտեսությունը բացում ենք, կողմ ես դու առողջապահության համակարգի քաղաքականություն մշակող անձնակազմ, ասում ես այ նույն տնտեսագետները նստում են, այսինքն երկկողմանի կոպիտ ասած գծում են մի աղյուսակ, որտեղ եւ ֆիքսում է առողջապահական համակարգի շահերը եւ տնտեսության, եւ այստեղ գնում է կոմպրոմիսային շահառու խմբերն են տարբեր այստեղ։ Նույն բիզնեսմենի համար ռեստորան ունեցողը իր ռեստորանում, այսպես ասած, խնջույքից հետո ստացած գումարից հետո որևէ պատասխանատվություն չի կրում այնտեղ հիվանդացածների համար։ Եվ նույն մեկ մատուցող կարող ամբողջ այդ ռեստորանի, այսպես ասած, անձնակազմին սպասարկելով հասցնի հիվանդությունը նրանց, այսպես ասած, մեղվի նման, ոնց որ մոտենում է։ Եվ ինչա դառնում այս պարագայում բիզնեսմենի համար, իր ռեստորանի շահույթից հետո նա այլևս ոչ մի բանի մասին չի մտածի, բայց այնուամենայնիվ նույն առողջապահական համակարգը մեսիջը կուղարկի, որ գիտեք ինչ, կամ ասայական միջոցառումը քո իմ համար խնդիր է ստեղծել, եւ այդ խնդիրը նաեւ ազդելու է քո տնտեսության վրա, գիտեք, որովհետեւ դու ունենալու ես նաեւ աշխատուժի կորուստ, ինչու, որովհետեւ վատ առողջ մարդը բնականաբար վատ է աշխատում։ Նաեւ մենք ունենք, այսպես ասած, տարիքային խմբի հետ կապված հարցեր, որովհետեւ ես ուսումնասիրում եի նաեւ սերատարիքային կազմի տեսանկյունից կորոնավիրուսի ազդեցությունը, եւ նկատելի է, որ 45-ից մինչեւ 75+ տարիքի շրջանակներում մոտավորապես 60% է կազմում տարբեր երկրներում, այսպես ասած, մահացությունների դեպքեր, այսինքն այդ տարիքային խումբն է ընկած ռիսկի տակ։ Եվ տնտեսության համար մեկ այլ գործոն էլ ասեմ, ինտելեկտուալ կապիտալը, որ մարդիկ մտավոր տարբեր գիտնականներ, մենք նկատում ենք, որ այս վիրուսի արդյունքում նաև մահացան, այսինքն փաստացի, եւ նրանց ավանդը, որը որպես ինտելեկտուալ կապիտալ հետագայում տնտեսության շարժիչ ուժ են հանդիսանում, դա էլ է հասկանալի։ Հովակիմ, Փաստորեն Վիլեն առաջարկում է ալգորիթմ մշակել, հա, այսպես ասած, եթե 300-ը տնտեսությունը, էկոնոմիկայի նախարարությունը ասում է ազատ եղեք, եւ առողջապահության նախարարությունը համաձայն է, եթե շատանում է երկուսն էլ ասում են չէ, հիմա փակում ենք, հնարավոր է այդպիսի ճկուն քաղաքականություն վարել։ Շատ տրամաբանական եւ շատ լավ առաջարկ է։ Այստեղ պետք է հասկանալ, որ կարանտինը, երբ որ ասում են, որ երկարացնում ենք 6 ամսով, սա շատ տարօրինակ որոշում է, որովհետև նորից գալիս ենք այն խնդրին, թե ժամկետը այլ թիվը թողնինի հիմքում։ Նախ ժամկետը շատ տարօրինակ է, որովհետև մենք չգիտենք նույնիսկ 1 ամիս հետո ինչ է լինելու, հա, հատկապես երբ որ արդեն պատվաստանյութը շուկա է դուրս գալիս, եւ նաեւ իրոք շատ կարեւոր է ճիշտ գործիքներ օգտագործել ճիշտ պահին։ Այսինքն, եթե մենք ունենք իրավիճակ, երբ որ օրեկան ունենում ենք 150 կամ 200 դեպք, այս պարագայում լրիվ այլ մոտեցումներ են անհրաժեշտ, եւ լրիվ այլ մոտեցումներ են անհրաժեշտ, երբ որ դեպքերի քանակը հասնում է 1000-ի, 2000-ի կամ 3000-ի։ Հետևաբար անթադ կառավարությունը պիտի աշխատի դրա վրա։ Այս պրոցես պետք է լինի։ Այո, կառավարությունը կամ առնվազն որևէ մի մարմին, որը լիազորված կլինի դանել, որում կլինեն եւ տնտեսագետներ եւ համաճարակապաններ, բոլոր այն մասնագետներ, որոնք կարող են խնդրին լուծում տալ, պետք է դինամիկ աշխատի։ Մենք տեսնում ենք իրականում, որ այդ դինամիկ պրոցեսը մեր մոտ չկար եւ առաջ եւ հիմա էլ չկա, որոշակի նորմեր էին ընդունվում, որոնք շատ արագ հետո փոխվում են, բայց դա ոչ թե դինամիկայի նշան էր, այլ շատ դեպքերում որոշումները սխալ ընդունելու հետևանքով էր, սխալ որոշումներ, հետո մի քանի շաբաթ հետո ասում են, չէ, եկեք դիմակներ ամեն դեպքում կրենք, եւ չէին բացատրում ինչն էր պատճառը, որ փոխվեց այդ որոշումը։ Այդինքն մենք տեսնում ենք, որ կար որոշակի տարերային այսպես մոտեցում, բայց համաճարակը եւ կարանտինը սրանք արտակարգ վիճակներ են, եւ պետությունը հենց այսպիսի արտակարգ վիճակներում է, որ պետք է մոբիլիզացնի իր բոլոր պոտենցիալը եւ շատ արագ սկսի աշխատել, եւ
ըստ վիճակի, այո, տարբեր լուծումներ պետք է առաջարկի։ Մի ստանդարտ լուծումը, որ եկեք եւս 3 ամիս կամ եկեք եւս 6 ամիս շարունակեն կարանտինը, կամ եկեք ընդմիշտ վերացնենք։ Կամ ընդմիշտ վերացնենք, հա, սրանք ոչ մի բան ասող լուծումներ են, որովհետեւ վիճակը անընդհատ փոփոխվում է եւ դրան պետք է արագ արձագանքելու հնարավորություն ունենալ։ Շահառուների մասին, հա, Վիլեն, 71 խոշոր ընկերություններ կոչ են անում չեղարկել կառավարության որոշումը, հնարավոր որոշումը, հա, 6 ամսով երկարացրու, նրանց հայտարարության մեջ ասված է, գրեթե 10 ամսվա կարանտինի հետևանքները չվերացած, եւս 6 ամսով կարանտինի երկարացումը մեր համոզմամբ պարալիզացնելու է հայաստանյան տուրիստական, ինչ որ ինչի մասին ասում եք, տուրիստական, ռեստորանային, հյուրանոցային միջոցառումների կազմակերպման եւ այլ ոլորտների գործնեությունը միաժամանակ ծանր հոգեբանական ճնշում է գործադրելու հասարակության վրա։ Համաձայն եք։ Բնականաբար, այստեղ մենք ունենք զբոսաշրջային, այսպես ասած, հոսքերի եւ համաշխարհային շուկան, եթե նայում ենք հատկապես խոշոր հյուրանոցային ցանցեր եւ այլն, անկումը անգամ հասնում է որոշների մոտ 30-40%-ի։ Զբոսաշրջության համաշխարհային, զբոսաշրջային համաշխարհային կազմակերպության վիճակագրական տվյալները կան, որ կարելի ասել բոլոր երկրները անգամ իրենց տուրիզմի ոլորտում ռազմավարություններն են վերանայել։ Այսինքն հոդս անցնում է համակարգը։ Եվ տեսեք, իհարկե, որոշում կայացնելու տեսանկյունից վերջիններիս համար մենք ունենք արագ արձագանքման խնդիր այստեղ։ Բայց այնուամենայնիվ ես կցանկանայի, որ այսպես լիներ մեխանիզմ, որը սուբյեկտից կախված չէ։ Այսինքն որ նախարար փոխվի, որոշումը չփոխվի, եթե ես լինեմ այլ ինստիտուցիոնալ, այսինքն մեխանիզմ, երբ որ դառնում է դա, այսինքն հասկանում է, սա պրոբլեմ է, այդ ժամանակ բոլորը պետք է կայացնեն նմանատիպ որոշում։ Բայց մենք ունենք արագ արձագանքման մեխանիզմ, սա իսկապես խնդիր է, այսինքն ունենք, թե պիտի ունենանք։ Չէ, արագ արձագանքման խնդիր ունենք այն պատճառով, որ օրենքը մինչև մտնում է, դառնում է իրականություն, հաստատվում է եւ այլն, այսինքն այս պրոցեսները մենք ինչքանով ենք արագ կարողանում։ Զբոսաշրջությունն էլ այնպիսի սպეციფიկ ոլորտը, հատկապես ծառայությունների, այսպես ասած, այդ ամբողջ դաշտը, որ մեր երկրում կարելի ասել մենք ունենք մոտ 1.8 միլիոն զբոսաշրջիկ, որը ունեցել ենք 2019 թվականին, մի քիչ ավել, սա լուրջ մարդկանց համար եկամտի աղբյուր է հանդիսացել։ Պատկերացրեք այդ ամբողջ հոսքերի դադարեցումը վերջինիս վնաս է հասնում։ Ոչ, զրո չէ, շատ դեպքերում այդ հյուրանոցները մտել են նաև սպասարկելու համար տարբեր կարանտինի մեջ գտնվողներին որոշակի ժամանակահատվածում, պատերազմի պերիոդում նաև հաղստականների սպասարկման, այսինքն հյուրանոցները կարելի ասել վերափոխել են իրենց գործառույթները ինչ որտեղ աջակցելով տնտեսությանը։ Բայց այնուամենայնիվ ընդունել, որ մենք ունենք նման ծավալի հոսք, դա չկա։ Եվ երկրորդն էլ, Հայաստանից եւս տարեկան մոտ 1.8 միլիոն զբոսաշրջիկ է գնում։ Այդ նրանց ենք հարստացնում։ Այսինքն մենք նրանց ենք հարստացնում, բայց այդ ռեսուրսն էլ մնացել է ներսում։ Այսինքն ներքին խաղի կանոնների մոտ մոտավորապես 1.8-1.8 այդպիսի հարաբերակցությունը դիտարկում։ Սա այն հարցերից մեկն է, որը ներքին туриզմի հաշվին ինչ որ հարցեր, բայց այնուամենայնիվ զգուշության մակարդակը պետք է լինի մաքսիմում, այսպես ասած, մակարդակի վրա, ոչ թե մենք թուլացնենք, որպեսզի ունենանք բռնակումներ նաև այդ վայրերին։ Հասարակությունը ճնշված է, բիզնեսմենները ասում են, ճնշում է հասարակությունը։ Ես չեմ զգում, որ հասարակությունը ճնշված է։ Դուրս եկեք փողոց, տեսեք, որ մարդիկ ոչ ճնշված վիճակով, ուրեմն, ման են գալիս փողոցում առանց դիմակի, ոչ ճնշված վիճակով գնում են ռեստորաններ, սրճարաններ եւ այլն։ Այսինքն հասարակությունը առանձնապես չի արձագանքում այդ կարանտինին, այդպես է։ Հստերության դերևս մարդ ամսից մենք այդ նույն պատկերը տեսնում ենք, երբ որ կամ հասարակության մի մասը շատ անլուրջ էր վերաբերվում, ունեինք մի հասարակության նաև մի այլ մաս, որը ընդհանրապես վստահ եմ նույնիսկ միջև հիմա կան մարդիկ, որոնք չեն հավատում, որ կա կորոնավիրուս, բայց գարնանը հատկապես այդպիսի մարդկանց թիվը շատ մեծ էր, եւ բնականաբար այն սիգնալները նաև, որոնք հասարակությունը ստանում էր պատկան մարմիններից, երբ որ անընդհատ որոշումները փոխվում էին, բայց չէին մեկ պատճառաբանություն տրվում, թե ինչու են որոշումները փոխվում, նաև այդ անլուրջ վերաբերմունքը, երբ որ կար հենց սկզբից, որ դե սա սովորական բան է, գրիպի նման է, որ հենց պատկան մարմիններն էին դա ցույց տալիս, բերեց նրան, որ նույնիսկ հասարակության այն մասը, որը զգուշավոր էր, սկսեց ավելի այսպես թուլացած իրեն պահել, բայց այո, եթե ամենասկզբից հասարակությունը շատ ավելի լուրջ վերաբերվեր,
վստահ եմ համաճարակային վիճակը շատ ավելի լավը կլիներ Հայաստանում։ Այն թվերը, որոնք ունենք, դրանք շատ սարսափելի են մեր համար։ Ըստ էության մենք ամենավատ վիճակագրություն ունեցող 10 երկրներից մեկն ենք ամբողջ աշխարհում։ Եվ քանակով նոր դեպքերի, ընդհանուր դեպքերի եւ մահվան մահացության թվականակով մոտենում է 3000-ի։ Այո, սա խոսում է այն մասին, որ համաճարակային վիրավիճակում կարանտինը թե հասարակության կողմից նորմալ չի պահպանվել, թե նաև պատկան մարմինների կողմից նորմալ չի էլ կազմակերպվել, եւ հասարակությունը իհարկե այս դեպքում պահում է իրեն այնպես, ինչպես մնացած բոլոր իրավիճակներում։ Շատ դեպքերում հետևում է Facebook-յան տարբեր ինչ-որ գրառումների, շատ դեպքերում հետևում է ինչ-որ YouTube-յան հաղորդումներին եւ այլն, բայց շատ ավելի քիչ է վստահում ավելի լուրջ աղբյուրներին, որոնց եւ պետք է վստահեր։ Որոնք պետք է լուրջ լինեն։ Այո, որոնք նաև պետք է լուրջ լինեն, այո, բայց այստեղ մի ուրիշ խնդիր էլ ունենք, որ շատ դեպքերում մարդիկ չգիտեն, որ աղբյուրն է վստահելի, իսկ որ աղբյուրը ընդհանրապես վստահելի չէ։ Վերջին հարցը թերևս, ենթադրենք կես տարում այդ պատվաստանյութը արդեն հասավ Հայաստան, սրսկվեցինք եւ այլն։ Կարելի է կանխատեսել, որ 2021 թվականը մենք գոնե զրոյով կավարտենք, թե էլի մինուս կլինի։ Տնտեսական աճի առումով։ Այո։ Ասեմ հետևյալը, գոյություն ունի ռուսերենա տերմինը էֆեկտ նիսկայ բազի կամ ցածր բազային էֆեկտ։ Երբ որ որևէ տարի գրանցվում է լուրջ անկում, դրա հաջորդ տարին ավտոմատ կերպով ցածր բազայի վրա աճապահովում, այսինքն մենք բնականաբար բացական 2 տարի անընդմեջ իրար հետևից անկում գրանցելու տեսանկյունից չենք ունենա նման անկում։ Դա նաև արժույթի միջազգային հիմնադրամի կանխատեսումների շրջանակում է, իհարկե հոկտեմբերի կանխատեսումները կան հունվարին վերանա։ Վատ տարվա հետ համեմատ կլինի ավելի լավ։ Այո, վատ տարվա համեմատ կլինի ավելի լավ, եւ անգամ համաշխարհային տնտեսության տեսանկյունից ասեմ, համաշխարհային ՀՆԱ-ն 2020-ին մոտ 83-84 տրիլիոն, իսկ 2021 թվականին նախատեսվում է, որ կլինի 91 տրիլիոն։ Հետևաբար համաշխարհային տնտեսությունը, եթե 20-ին ունի 4.4 անկում, կունենա 5.2 աճ։ Այսինքն, այս տեսանկյունից ես դիտարկում եմ, որ 21 թվականին մենք անկման երևույթներ այնուամենայնիվ քիչ կունենանք։ Բայց չենք վերականգնի 19 թվականի վիճակը։ 19 թվականի մակարդակի մենք կարծում եմ կհասնենք։ Կվերականգնենք, կհասնենք 10։ Համաշխարհային տնտեսությունը համենայն դեպս 19 թվականի մակարդակին հասնելու է։ Ձեր հարցի մյուս բաղադրիչի հետ կապված, ասեմ ձեզ, որևէ որ սրսկվենք, հա, որ բոլորս սրսկվենք եւ այլ պատվաստանից ստանանք եւ այլ, որևէ երկրի այդպես էլ կարծում եմ բացառությամբ Չինաստանը եւ այլն չհաջողվեց, անկամ Վրաստանը, որ միշտ տիպային օրինակ էր բերվում, թե ինչպեսի քաղաքականությամբ հասավ դրան, էլի ձախողեց, այսինքն որևէ երկրի դա չհաջողվեց լուծել։ Եվ անգամ հիմա շատ ավելի հետաքրքիր մոտեցումներ կա ոչ միայն պատվաստանյութը, անգամ արհեստական բանականության միջոցով մարդկանց միանգամից, այսպես ասած, որոշելուց ծրագրեր են սկսում գրել։ Այսինքն միանգամից դուրս է բերում է մարդկանց։ Սասապելի բաներ եք ասում հիմա դավադրության տեսության կողմնակիցները։ Հիմա պատկերացրեք, անգամ դրանց եկավ եւ այլն։ Չէ, ոնց ենք ճակատին պահում Ջերմաստան չափում, չէ՞։ Այդ նույն մոտեցման տեսանկյունից, այսինքն ավելի մեծ համակարգերի միջոցով խոշոր կազմակերպությունները հիմա դրա վրա են աշխատում, տեխնոլոգիական լուծում են ուզում գտնել եւ վիրուսոլոգիական կոբիտ ասած տեսանկյունից են ուզում լուծում գտնել, այսինքն մեկը պատվաստանյութն է, մյուսը մարդկանց բացահայտելը, եւ այդ բացահայտելու տեսանկյունից, այսինքն հասարակությունից մեկուսացնելու խնդիրն է հիմա դրված վերջիններիս առաջ, եւ սա մի process է, որը ապագայում կարծում եմ անգամ յուրաքանչյուր օթանավ նստելու տեսանկյունից, յուրաքանչյուր մարդու հիվանդությունը եւ կարանտինից, այո, եւ դա ընդհանրելու է process, որը միևնույն առումով առողջապահական համակարգը եւ հիվանդ մարդկանց առանձնացնելու սիստեմը տեղափոխելու է սկզբունքորեն այլ հարթություն ամբողջ համաշխարհային տնտեսության մեջ։ Այդ դեպքում ես չեմ կարող ամենավերջին հարցը ձեզ հողակիմ չտալ, հակակարողջությունը լինելու, երբ որ պատվաստանյութը ստանան եւ այնուամենայնիվ դա կլինի կամավոր, հակակարողջությունը լինելու պատվաստվելու դեմ, ինչպես եւ ամբողջ աշխարհում կա, գիտեք, Canon շարժումը, հա, դավադրությունների տեսություն, ամեն ինչ խառնում են իրար եւ ֆանտաստիկ բաներ են ասում, դա Հայաստանին սպառնում է թե չէ։ Բնականաբար, դա այդ հակակարողջությունը դեռևս կորոնավիրուսից առաջել Հայաստանում կար պատվաստումների դեմ, սովորական պատվաստումներ եւ նույնիսկ այդ պապիլոմա վիրուսի քարավալեն պատվաստման օրինակը 2 տարի առաջ ցույց տվեց, որ
այդ տրամադրությունները հաստում են եւ Հայաստան եւ Հայաստանում միտումնավոր նույնպես բորբոքվում են հիմա էլ է լինելու որքան դա ավելի գլոբալ կլինի ես չգիտեմ բայց այսպես մի հիասթափեցնող բան ուղակի կասեմ որ սպասումները որ 21 թվականին այս տարի մենք բոլորս կպատվաստվենք դրանք այսպես շատ ռեալ չեն որովհետեւ ըստ էության նույնիսկ եթե պատվաստանյութը հասնի Հայաստան լավագույն դեպքում դա կլինի հավանաբար մի քանի ամսից դա լավագույն դեպքում Հայաստանի համար լինելու է բնակչության ընդամենը 20-25% համար այսինքն ցավոք սրտի եւ ինչ էֆեկտ կտա 20% չեմ կարծում որ շատ բարձր էֆեկտ կտա բայց հարցն է որ ցավոք սրտի մեր պետությունը չունի ինքը այդպես ամեն դեպքում ձևակերպում այնքան ռեսուրս, որպիսի գնի 70-75% բնակության պատվաստելու համար անհրաժեշտ քանակի պատվաստանյութեր եւ մեր հույսը ըստ էության մնում են գավի հիմնադրամի նման տարբեր կառույցներ, որոնք շատ էժան գնով կամ ընդհանրապես ձրի մեզ կտան պատվաստանյութի որոշակի խմբականակ եւ դա էլ մենք կօգտագործենք։